Հայաստանի Հանրապետության քաղաքացին զրկված է սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ իրազեկումից, որի հիմնական ապահովումը պետք է կատարեն հեռուստաալիքները։ Վերջիններս, սակայն, այդ թվում պետական ֆինանսավորում ունեցող հանրային հեռուստաընկերությունը մատնված են հանցավոր անգործության։ Խնդրի մասին այսօր բարձրաձայնվեց սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ կազմակերպված հանրային քննարկման ժամանակ։ Տեղ ունեցող գործընթացի հետ կապված իրավապաշտպան Արթուր Սակունցը այսպիսի համեմատական անցկացրեց։ Փչացած հեռախոսի տարբերակը, երբ որ դու բարձրաձայնում ես խնդիրներ, բայց լսողը, որը պետք է պատասխանի, չի պատասխանում, չի արձագանքում, չլսելու է տալիս։ Ընդհանրապես անուշադրության է մատնում հանրային օրակարգում առաջադրվող հարցերին։ Սա կարծում եմ, որ հակասահմանադրական է արդեն ինքնին։ Այս պարագայում ավելորդ չնշել է, որ քննարկմանը չէին եկել Հայաստանի Հանրապետության նախագահային առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովից եւ ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովից։ Իսկ համապատասխան մարմինների կողմից չստացված կամ պատշաճ չհիմնավորված խախտումներից մեկն էլ ըստ իրավապաշտպան Արթուր Սակունցի սահմանադրական դատարանի անկախության դրույթի խախտման հարցն է։ Ինքը նման վերաբերմունքը սահմանադրության նորմը պաշտպանող մարմնի ղեկավարի նկատմամբ, երբ որ կարող է պետության գլուխ համարվող անձի կողմից իր վարչական ակտով ընդգրկի եւ նրան փաստորեն հրամայի, որտեղ հրամանակիրը կոչվում է հրամայել, հրաման արձակի եւ նրան մասնակից դարձնի։ Սա մի կողմից, բայց մյուս կողմից է սահմանադրական դատարանի նախագահի հաշտվելությունը կամ հաշտվելը այդ նման վարքագծին։ Հաջորդ անարձագանք մնացած խախտումը ըստ իրավապաշտպանի ԱՅՈ-ի շտաբի ձևավորումն է։ ՀՀԿ շտաբը, հիշեցնենք, ղեկավարում է վարչապետ Հովիկ Աբրահամյանը, ով նաև այդ ընթացքում պատրաստվում է շարունակել վարչապետի իր գործառույթները։ Սահմանադրական փոփոխությունների քարոզչության, ասենք օկտին քարոզչության մեջ ներգրավված են գործադիր իշխանության մարմիններ, այսինքն դա վարչական ռեսուրսների օգտագործման ուղղակի փաստի հետ են առնչվում։ Անդրադառնալով փոփոխությամբ առաջարկվող նոր կառավարման մոդելին, բանախոսները տեղին համարեցին Սովետական միության սահմանադրության հետ համեմատությունը եւ այն, որ առաջարկվող սահմանադրության մեջ չկա ԽՍՀՄ սահմանադրության 6-րդ հոդվածը, այն է կոմունիստական կուսակցությունը երկրի ղեկավար եւ կողմնորոշիչ ուժն է, չի նշանակում, որ սա միակուսակցական կառավարման տանող սահմանադրություն չէ։ Վախենա է, որ 6-րդ հոդված չկա, բայց կա բոլոր ամեն ինչը, որը որ 6-րդ հոդվածը նշանակում էր։ Չտեսնված կոնսոլիդացիա իշխանության։ Գաղտնիք չի, որ Հայաստանում բացի ֆորմալ ինստիտուտներից կառավարման կա նաև ոչ ֆորմալ կառավարման այդ երևույթը եւ այստեղ արդեն շատ բան կարող է կախված լինել, թե այդ ոչ ֆորմալ իշխանությունը ինչպես կվերաբաշխվի, ելնելով դրանից, ասենք, ազգային ժողովի նախագահ ավելի հզոր կլինի, թե վարչապետը, թե կուսակցության նախագահը, բայց ամեն դեպքում այդ տենդենցիան ինչ որ սուպեր, եթե ոչ նախագահի, ապա սուպեր վարչապետ կամ սուպեր նախագահ, ազգային ժողովի նախագահ կամ սուպեր կուսակցապետի այդ երևույթը դժբախտաբար չի սահմանափակվում։ Քննարկման մասնակիցները անհանգստացած էին նաև փոփոխությունների շուրջ ստեղծված շտապողականությամբ։ Ազգային ժողովն արագ ընդունեց, նախագահը արագ հաստատեց, արագ դրվեց հանրաքվեի։ ՀԱԿ-պատգամավոր Արամ Մանուկյանը նման շտապողականության ևս մեկ օրինակ է նշում։ Հանրապետական խմբակցության մի խումբ պատգամավորներ 24-ժամյա ռեժիմով անցկացնում են մի նախագիծ, որով առաջարկվում է քվեարկել նաև նույնականացման քարտերով։ Այս տարբերակում, որով 500,000 քաղաքացիներ, որոնց համար ընդ որում նախընտրելի է քվեարկել ID քարտը ոչ թե անձնագրով, որպեսզի լրացուցիչ կնիկ չդրվի անձնագրի մեջ, իրավունք են ստանալու, որտեղ ոչ մի բան նշված չէ, ոչ հասցե, ոչ մի բան, հնարավորություն է ստացվում տեսականորեն բացում է շատ լայն դաշտ 2-րդ, 3-րդ, 10-րդ անգամ քվեարկելու։ Սա կեղծիքի համար փորձված տարբերակ է, լավագույն միջոց է, եւ իշխանությունները զգալով, որ իսկապես շատ դժվար է 650,000 գործող օրենքի համաձայն ցուցակների 1/4-ը պետք է այո քվեարկեն ցուցակների, ապա այդ թիվը ապահովելը դառնում է բավականին դժվար, որովհետև ուսումնասիրություններ իրենք էլ են անում եւ գիտեն, որ ժողովրդի մեջ չկա բացարձակ աջակցություն սահմանադրական փոփոխություններ անցկացնելու համար։